Բարի գալուստ էլեկտրոնային այցի հաստատման աջակցական տեսանյութ, էլեկտրոնային ծառայությունների պորտալի կայքեջում։ Ժամացույցակի հաստատում։ Էլեկտրոնային ծառայությունների համակարգի վերաբերյալ ընթանորոգության համար դիմեք IHSS ծառայության բաժին 866 376 7066 հեռախոսահամարով։ Ընտրեք ձեր նախընտրելի լեզուն, ապա ընտրեք էլեկտրոնային ծառայությունների պորտալի տարբերակը։ Էլեկտրոնային ծառայությունների պորտալի կայքի չմուտք գործելու համար խնդրում են -e -get -get ենք այցելել www.etimesheets.ihss.ca.gov։ Այստեղ սնյութում մենք կքննարկենք, թե ինչպես է ստացողը հաստատում ժամացույցակը, օգտագործելով էլեկտրոնային ծառայությունների պորտալի կայքը։ Երբ ձեր մատակարարը հաստատման ներկայացնի էլեկտրոնային ժամացույցակ, դուք կտեղեկացվեք այդ մասին էլեկտրոնային փոստով, ինչպես որ ցույցադրված է։ Որ էլեկտրոնային եղանակով ներկայացված ժամացույցակը պատրաստ է ձեր ուսումնասիրման համար։ Եվ կներառի հղում ժամացույցակը հաստատելու համար։ Հղումն ընտրելով դուք կտեղափոխվեք IHSSC էլեկտրոնային ծառայությունների պորտալի կայքի քեչ մուտք գործելու համար։ Դուք նաև ցանկացած ժամանակ կարող եք մուտք գործել ihss.electronaintsarayutyunneriportal.gov կայքիչ և հաստատել ձեր մատակարարի կողմից ներկայացված ժամացուցակները, այցելելով www.timesheets.ihss.ca.gov e կայքը։ Երբ արդեն դուք գտնվում եք ihss-ի էլեկտրոնային ծառայությունների պորտալի մուտքագրման էջում, Դուք կարող եք մուտք գործել օկտագորցելով ծեր օկտանունը եւ գաղտնաբառը, ապա սեղմել մուտքագրում կոճակը։ Կարևոր է նշել, որ եթե դուք 5 անգամ անընդմեջ սխալ մուտքագրեք ծեր օկտանունը եւ գաղտնաբառը, ձեր հաշիվը կարկելապակվի։ Խնդրում ենք դիմել IHSSS հասարակական աջակցության համար։ Եթե մուտք գործելիս չեք կարող հիշել ծեր օկտանունը եւ գաղտնաբառը, ընտրեք մոռացել եմ օկտանունը կամ գաղտնաբառը հղումը գախտնաբարը փոխելու հղում ստանալու համար Գլխավոր էջում ժամացույցակների ուսումնասիրման համար հասանելի են մի քանի տարբեր եղանակներ Եղանակներից մեկը հետևյալն է Ընտրեք էլեկտրոնային ժամացույցակներ հղումը վերևից անկից հորիզոնական սանդղակից Եվ ժամացույցակերին մուտք ունենալու համար հաջորդ տարբերակն է Սեղմել ժամացույցակի վերանայում հղումը Այս գործողության արդյունքում կհայտնվեն մատակարարի ժամացուցակները։ Ընտրեք ձեր մատակարարին էկրանին։ Շիվմուտք գործելուց հետո դուք կտեսնեք ձեր մատակարարի կամ մատակարարների անունները, որոնք նշված էին գլխավոր էջում։ Այս օրինակում դուք ունեք մեկ մատակարար, ով ունի ուսումնասիրման յենթակա 1 ժամացուցակ։ Դուք կարող եք ընտրել ուսումնասիրման յենթակա ժամացուցակ ձեր մատակարարի համար։ Ձեր էկրանի աջ կողմում գտնվող սլաքն ընտրելու միջոցով։ Ձե ճամացուցակներ մուտք գործելու 1-ալ տարբերակը, երբ դուք գտնվում եք գլխավոր էջում, ձեր մատակարարների ցանկի ներքևում կարող եք տեսնել, որ մատակարարն ունի 1 ճամացուցակ վերանայման համար։ Ճամացուցակն ուսումնասիրելու համար սեղմեք մատակարարի անվան վրա։ Ճամացուցակներն ուսումնասիրելու համար Վերոնշել ո՞րվե տարբերակ իրարելուց հետո կհայտնվեք մատակարարի ժամացույցակներ էկրանին ձեր ընտրած մատակարարի համար։ Ընտրեք վճարման ժամանակահատվածը, ռաման ժամկետը եւ ժամացույցակի տեսակը՝ IHSS կամ WPCS օգտագործելով բացվող վանդակը։ Դուք կարող եք ուսումնասիրել եւ հաստատել կամ մերժել յուրաքանչյուր ժամացույցակ հետեւյալ եղանակով։ Գնելով ժամացույցակի ընթանուր ժամերին՝ Կամ նայելով յուրաքանչյուր աշխատանքային շաբաթվա համար մուտքագրված ժամերին եւ յուրաքանչյուր օրվա համար առանձին մուտքագրված ժամերին։ Այս տարբերակը կոկնի ծես ավելի մանրակրկիտ ուսումնասիրել ժամացույցակը։ Այս օրինակում դուք կուսումնասիրեք ժամացույցակի յուրաքանչյուր աշխատանքային շաբաթվա համար մուտքագրված ժամերը եւ յուրաքանչյուր օրվա համար առանձին մուտքագրված ժամերը։ Սա անելու համար Ընտրեք այն համապատասխան աշխատանքային շափաթվасը, որը ցանկանում եք ուսումնասիրել։ Դուք ընտրել եք աշխատանքային շափաթ 1-ը ուսումնասիրելու համար։ Աշխատանքային շափաթն ամբողջությամբ ծածկելուց ընթերցակելուց հետո դուք կարող եք տեսնել հետևյալ դերակցությունները աշխատանքային շափաթի յուրաքանչյուր օրվա համար։ Ձեր մտակարարի կողմից ներկայացված աշխատած ժամերը, աշխատանքը սկսելու ժամը, ավարտի ժամը և գտնվելու վայրը։ Խնդրում ենք հաշվի առնել, եթե տվյալ օրվա համար աշխատած ժամերը չկան, ապա սկսելու ժամը, ավարտի ժամը և գտնվելու վայրը պետք է դատարկ լինեն։ Դուք կարող եք տեսնել աշխատանքային շափատվան <th>ընթանուր ժամերը։ Սա ձեր կողմից ներկայpaհին դիտարկվող աշխատանքային շափատվա համար ընթանուր աշխատած ժամերն են։ Դուք կարող եք տեսնել նաև ժամացույցի ընթանուր ժամականը։ հա� Սա ձեր կողմից դիտարկվող ժամացույցակի ընթանուր աշխատած ժամերը։ Դուք կարող եք դիտել այս ժամացույցակի մնացած աշխատանքային շաբաթները նմանատիպ եղանակով։ Ընտրելով համապատասխան աշխատանքային շաբաթվա սլաքը։ Վերանայելուց կամ ցուցելուց հետո, եթե ժամացույցում մուտքագրված բոլոր ժամերը ճիշտ են, դուք պետք է ընտրեք հաստատեք ժամացույցակը կոճակը ժամացույցակի հաստատման համար։ Այս դասընթացի մնացած մասում մենք կքննարկենք այն ֆայլերը, որոնք դուք կձեռնարկեք, եթե ձեզ անհրաժեշտ լինի merchel ձեր մատակարարի ժամացույցակը։ Երբ ընտրեք հաստատեք ժամացույցակը կոճակը, մատակարարի ժամացույցակներ, ժամացույցակի վերանայում էկրանի վրա, դուք կտեղափոխվեք էլեկտրոնային էք էք ստորագրություն էկրանի վրա, որտեղ կարող եք էլեկտրոնային եղանակով ստորագրել ժամացույցակը։ Եթե վստահ չեք, որ ձեր մտակարարի կողմից ներկայացված ժամերը ճիշտ են, ապա դուք կարող եք ընտրել ឆեղյալ համարել եւ վերադառնալ ժամացուցակին կոճակը։ Կրկնակի անգամ ստուգելու այն ժամերը, որոնց շուտով հաստատելու եք։ Եթե վստահ եք, որ ձեր մտակարարի կողմից ներկայացված ժամերը ճիշտ են, պետք է կատարեք հետեւյալ 3 շատ կարևոր քայլերը։ Առաջինը, դուք պետք է ցարթակ հրճակագիրը որում նշում եք, որ ժամերը ճշգրիտ են եւ ճիշտ։ Երկրորդը՝ Դուք պետք է նշեք ընտրեք վանդակը, որտեղ ասվում է, որ դուք համաձայնում եք հրճակագրի պայմաններին։ Վերջապես, երբ համozված լինեք, որ ժամացույցակը ճշգրիտ է եւ ճիշտ, դուք կարող եք ընտրել էլեկտրոնային եղանակով storage-ել ժամացույցակը եւ ուղարկել վճարման կոդը։ Եթե ձեր էլեկտրոնային storage-ը ընդունվի, Դուք կտեսնեք հետևյալ գ୍ରառումը՝ ելնող հաղորդագրություն, որն ասում է. «Այս շամացուցակը ներկայացվել է վճարման»։ Ապա ընտրեք համաձայնեմ կոճակը։ Դուք կտեղափոխվեք գլխավոր էջ։ Երբեմն անհրաժեշտ է, է մերժել շամացուցակը, որում գրանցված են սխալ ճամեր։ Եկեք վերադառնանք մտակարարի շամացուցակներ, շամացուցակի վերանայում էկրանին։ Եթե այս էկրանի վրա շամացուցակն ուսումնասիրելուց հետո Դուք համաձայն չեք ձեր մատակարարի կողմից ներկայացված ժամերի եւ ըվրոպեների հետ դուք կարող եք ընտրել մերժել ժամացույցակը կոճակը Եթե մերժեք ձեր մատակարարի ժամացույցակը, ապա դուք կհայտնվեք մերժել էլեկտրոնային ժամացույցակա էկրանին Եթե որոշեք չմերժել ձեր մատակարարի ժամացույցակը, ապա կարող եք ընտրել չարգել, չեղյալ համարել եւ վերադառնալ ժամացույցակին կոճակը Որպեսզ հետ կտանի մտակարարի ժամացույցակներ, ժամացույցակի վերանայում է էկրանին։ Այնուամենայնիվ, եթե ցանկանում եք շարունակել մերժել ժամացույցակը, պետք է ընտրեք «երժել ժամացույցակը» կոճակը։ Ապա ձեր մտակարարը կտեղեկացվի, որ նրա ժամացույցակը մերժվել է։ Դուք կտեսնեք հետևյալ գրառումը. «Ժամացույցակը մերժվել է»։ Անտրեք համաձայնեմ կոճակը եւ դուք կհայտնվեք գլխավոր էջում։ Խնդրում ենք հաշվի առնել Եթե մերժում եք ժամացույցակը, ապա պետք է աշխատեք ձեր մատակարարի հետ սխալն ուղղելու համար, այնպես որ նա կարողանա կրկին ներկայացնել ժամացույցակը ձեր հաստատմանը։ Այդ Ձեր մատակարարի կողմից ներկայացված ժամացույցակները հաստատելուց կամ մերժելուց հետո դուք կհետնվեք գլխավոր էջում, ցանկացած լրացուցիչ ժամացույցակներ ուսումնասիրելու վերանայելու համար։ Այս օրինակում դուք ուսումնասիրման ենթակա այլ ժամացույցակներ ունեք։ Այս կանով ավարտվում է էլեկտրոնային ԱԻՑ հաստատման վերաբերյալ տեղեկատվական տեսանյութը՝ էլեկտրոնային ծառայությունների պորտալի ցայքեջում ժամացուցակների հաստատման համար։ Խնդրում ենք շարունակել ուսումնասիրել լրացուցիչ տեղեկատվական տեսանյութեր վերոնշյալ կայքի հասցեում՝ էլեկտրոնային ծառայությունների պորտալի ցայքեջի մասին ավելի շատ ծանոթանալու համար։